Значит, если вот это, вот это, Норин Хасмик, Маркосян, Инвазинцы, СПС, Арачарка, Ерехамири, Ужлиро, Айсусу, Нанани, Бемадрик, Микокрик, Балет. И да, и как парс, Хасарак, Зиву, Васат, Айо, Шатла, Бори Хамар, Шурагали, Ты Хасмик, Маркосян, Ты Айсусу, Нанани, Амбохч, Сучакан, Казан. Շնորհակալ եմ նաև այս գեղեցիկ երեխաներից։ Նրանք այնպիսի ոգևորությամբ աշխատանքի անցան, այնպիսի կոգիկ և կարգապա ձևով արեցին բոլոր փորձերը, և միշտ ժպիտով ես շատ լավ գիտեմ, թե նրանք ինչպես են աշխատել։ Ամեն մի պարային շարժումը երևի ժամերի աշխատանք է, այնպես որ ես շատ գնահատում եմ նրանց արածը և ուզում եմ պահը գործածելով իրենց մաղթեմ կանաչ ճանապարհ, որպեսի նրանք կատարելագործվեն էլ ավելի և պարեն մեր հայկական բեմերում և աշխարհի բեմերում։ Չէ՞ որ այս փոքրիկ պարողները, թե աղջիկները, թե տղաները պետք է դառնան Հայաստանի դեսպանները, իրենց մշակույթի, իրենց բարի շնորհի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև բոլոր նրանց, ովքեր մեզ օգնեցին, որ այս ներկայացումը կայանա։ Դա սկսվեց Գրիգ Բալասանյանից, 15 տարեկան երիտասարդ կոմպոզիտոր, որ առաջարկեց գրել երաժշտություն այս բալետի համար։ Հետո Սերգեյ Սմբատյանը, որին մենք բոլորը շատ լավ գիտենք, պետական սիմֆոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորը և ղեկավարը, ձայնագրեց այս երաժշտությունը։ Շատ շնորհակալ ենք Գրիգից և Սերգեյից այս գործը երաժշտական մաս ապահովելու համար։ Հետո մեզ միացավ լոնդոնաբնակ մի նկարչուհի, Այգանա Գալի, որին երբ պատմեցի, որ կենդանիների մասին ներկայացում ենք անում, համաձայնեց նրանց հագուստները դիզայն անել, նկարել։ Եվ ահա դուք տեսնում եք այդ գեղեցիկ հագուստները, որ Տերյան արտադրամասը կարեց մեր խմբի համար։ Մի խոսքով, որպես շատ երկար չլինի պատմությունը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, որոնք օգնեցին մեզ, որպեսզի այս ներկայացումը կայանա և գեղեցիկ ձևով կայանա։ Համաձայնեք ինձ։